Ողջույն ասա ժողովրդին։ Այսօր կարդամ ես Մաթեոս Ավետարան 15-րդ գլուխ 25-րդ խոսքը, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եվ Հիսուսը գնալով Գալիլեայի ծովի մոտ եւ վեր ելավ Սարը այնտեղ նստեց, եւ շատ ժողովուրդներ եկան նրա մոտ, որ իրենց հետ ունեին կաղեր, կույրեր, համրեր, հաշվանդամներ եւ շատ շատեր։ Եվ նրանց գցեցին Հիսուսի ոտքերը եւ նա բժշկեց նրանց։ Մինչև որ ժողովուրդները զարմանում էին տեսնելով համրերին խոսելիս, հաշվանդամներին առողջ, կաղերին գնալիս եւ կույրերին տեսնելիս, եւ հառավորեցին Իսրայելի Աստծուն։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ինչ ենք հասկանում այս գրվածքից, այս խոսքերից։ Հիսուսը գնաց Գալիլեայի ծովի մոտ։ Հիսուսը մեկ ամեքս էլ գիտենք, որ Աստված Աստու խոսքն, Աստու բերանից դուրս հրաս խոսքն է, որը եւ Աստու որդին է։ Եվ Հիսուսը գնալով Գալիլեայի ծովի մոտ, Գալիլեա բնագրով թարգմանվում է միաբանություն, միավորություն, իսկ ծովը շատ ջուր էր։ Այսինքն, խոսքը գնում է միաբանության մոտ։ Այսինքն մենք, տեսեք, մենք Աստվածաշունչը շատ խոսքեր կա, շատ խոսքեր կան Աստվածաշնչի մեջ, շատ տարբեր տեսանկյուններ կան, մեր ամբողջ կյանքը ամփոփված Աստվածաշնչի մեջ։ Կան միաբանության խոսքեր Աստվածաշնչի մեջ, կան թշնամական խոսքեր, ամաղեք այդ թշնամություն արեք, ձեր տունը մին թունեք, եւ այլ եւ այլ, կան հանդիմանական ջրեր, կան պատժի ջրեր, կան փրկության ջրեր, կան վախի ջրեր, կան խաղաղության ուրախության ջրեր, մի խոսքով ամեն ինչ կա Աստվածաշնչի մեջ գրված։ Ստեղ Հիսուս Քրիստոսը գնաց Գալիլեայի ջրերի մոտ, Գալիլեայի ծովի մոտ, միաբանության խոսքի, միաբանության ջրերի մոտ։ Եվ տեսեք ինչ է կատարվում, երբ որ Քրիստոսը, երբ որ Աստու խոսքը գնում է միաբանության ջրերի մոտ, ինչ է կատարվում, երբ որ քո միջի հասկացողությունը միաբանության մեջ է գործում։ Տեսեք ինչ է կատարվում ստեղ։ Եվ քո մեջ, քանի որ կան շատ-շատ հիվանդներ, կաղեր, կույրեր, անդամալույսներ, եւ բոլորը Գալիլեայի ջրի մոտ գնալուց, խոսքը, երբ որ ձեզ տանում է միաբանության մեջ, այնտեղ բժշկում է խոսքը բոլոր ցավագարներին, բոլոր հիվանդներին։ Տեսեք, սիրելի քույրեր եւ եղբայրներ, մեր ամենքի կյանքի մեջ կան այս ճանապարհը, կա այս իրավիճակը, որը կատարվել է կամ նոր պետք է կատարվի կամ կատարվում է հիմա ընթացքի մեջ, բայց անպայման հոգևոր կյանքի մեջ, հոգևոր մարդու մեջ այս բոլորը կատարվում են, եթե դու ինքդ գնաս եկեղեցի, նստես եկեղեցում, անընդհատ լսես ու հելնես տուն գաս, դու չես կարա ապաշխարես, ուզում ես պարտաճանաչ ամեն կիրակի գնաս եկեղեցի, պարտաճանաչ մասնակցես իրանց աղոթներին, մասնակցես իրանց տասանորդներին, մասնակցես իրանց չգիտեմ ինչ դիսակատարություններին, ու ելնես գաս տուն, եթե չգործես, եթե խոսքի ոտքերի մեջ, ոտքերին չընկնես, սենց ասած, դու չես բժշկվի, սիրելի քույրս եւ եղբայրս։ Ինչ նշանակում ոտքերին, Քրիստոսի ոտքերին գցեցին ու նրանց բժշկեց Քրիստոսը։ Քրիստոսը խոսքն է, ուծությունն է։ Եթե դու գնում ես խոսքի ոտքերի վրա, ոտքերին ես ընկնում, փառվում ես ոտքերին, դու բժշկվում ես։ Այսինքն, Քրիստոս խոսքը, խոսքի ոտքերը, դրանք ավետարանչության ոտքերն են։ Եթե դու խոսքը լսես, եկեղեցի գնաս, մի քիչ առաջ ասեցի, անընդհատ լսես, բայց չգործես, բայց ոտքերը չընկնես խոսքի, դու բժշկություն չես ունենա։ Իսկ որն է ոտքը ընկնելը, լավ, եկեղեցու մեջ, Քրիստոսի ոտքերը ընկնելը որն է, երբ որ խոսքը կարդում ես ու կատարես այդ կատարած լսածդ խոսքը, դա նշանակում է իրա ոտքեր են գար, դա նշանակում է խոսքը քեզ ոտքերը տարավ քեզ գործի մեջ։ Այն ժամանակ դու ապաշխարում ես, այն ժամանակ քո կույր աչքերը, որ չէր տեսնում, կարդում իր Աստվածաշունչը, չէր հասկանում, հիմի տեսնում ես, արդեն հասկանում ես Աստվածաշունչը։ Այն ժամանակ, որ կաղում էիր երկու ոտքի վրա, հատ Աստված ճիշտ ամենակարողը, բայց եթե թուխտուկիր անուղի մոտ կամ եթե մի հատ հյադագի մոտ կարող է ինքը ճիշտ բան ասի, կամ էսի սենց անեմ, որ լավ լինի, ասուցերու բաներ ես անում, այսինքն դու կաղում ես, քո հասկացողությունը կաղում ամուրու հաստատ չի խոսքի վրա, բայց երբ որ միաբանության մեջ ես մտնում, եկեղեցի մոտ քարոզում ես, ոտքերը ընկնում ես Քրիստոսի ոտքերը,
Քարոզում ես ասու խոսքը, ծառայությունների ես գնում, քո այդ երկմտությունը ուզած չուզած բժշկվում է։ Քո կուրությունը ուզած չուզած, ոչ թե ուզած չուզած ասել ես, գիտեք որն է, արդեն խոսքը բժշկում է քեզ։ Խոսքը քեզ բժշկում է, որտեղ դու արդեն ծառայության մեջ ես, արդեն դու քեզ պատասխանատվությամբ պատասխանատվություն ես զգում քո մեջ։ Արդեն դու հավատացյալ տեսնելիս կամ ասենք անհավատ տեսնելիս դու պատասխանատվություն ես զգում քո մեջ քարոզելու նրա, խոսելու նրան։ Երբ որ պատասխանատվություն ես զգում, դու Քրիստոսի ոտքերն ես ուրեմն գած։ Ոտքերն է Քրիստոսի, որ քեզ տանում է այդ պատասխանատվությանը։ Իսկ եթե դու այդպես այդ պատասխանատվությանը քո միջի նորից եմ կրկնում, կորությունը, կահությունը, համրությունը բոլորը բժշկվում է։ Այս ժամանակ, որ եկ եղեցում գալի նստում նոր, գնում էիր տուն, ոչ մի բան չէիր անում, այս անգամ արդեն ուզում ես քարոզես ասու խոսքը, այս անգամ արդեն քո կողքինին նստած քարոզում ես, տրանսպորտի մեջ կողքինիդ քարոզում ես, ծանոթներից սկսում ես քարոզել, խոսել, էլ դու համր չես, էլ դու լուրջ չես մնում, խոսում ես, ինչի համար, որտև Գալիլայի ծովի մոտ եկար, որտև միաբանության մեջ մտար դու, իսկ մինչև միաբանության մեջ մտելը կարծես թե օտար է մարդը, կարա եկեղեցի գա, բայց միաբանության մեջ չլի, նորից եմ կրկնում, բայց ես ցավերով լիքը լինի։ Ես մի օրինակ հիշեցի իմ ապաշխարության տյանքից, նորահավատ ժամանակ, նեց ստացվեց, որ եղբայրները տեղ էին գնալու, քարոզող եղբայրներից ոչ մեկ այդ օրը եկեղեցի պաշտարմունքի չէր գալու, ու մենք երեք հոգի նորահավատ եղբայրներ էինք, նորահավատ, որ այդ երեքով էինք եկել, որ դեռ ոչ քարոզում էինք ասու խոսքը, ոչ խոսում էինք, նոր հավատքի մեջ էինք, ասենք ասած, եւ մեր եղբայրները, որ տեղ պետքա գնային, մեզ ասեցին այդ երեքից, երեքս էլ մի հասակի երիտասարդ, համ հավատքի կյանքի մեջ էինք երիտասարդ, համ տարիքով էինք մարմնավոր երիտասարդ, մի խոսքով մեզ առաջադրեցին, որ պաշտամունքը կանսկացնեք, կերքեք, սաղմոս կկարդակ, կահոթեք ու կավարտեք, ենքան որ պաշտանմունքը անցնի։ Այս անգամ մենք չենք գալու պաշտանմունքի, ու իրանք գնացին, մի խոսքով պաշտանմունքը սկսեց, երկեցին, կահոթ կարեցին, սկսեցին, հիմա այս երեք եղբայրներս նայում ենք իրար, մեկը մեկից ասում ենք, էլ դու խոսա, էլ դու քարոզարա խոսքը, ես երկու եղբայրները չէ, ես չեմ քարոզի, հլը նոր եմ, հլը ինձի տրված չի բան, ես երկուսը չքարոզին, մնացի ես, դե խոսքը պետք է խոսվեր։ Հելա միա ծաղմոս կարդացի ես, մի քանի խոսք ասեցի, մի քանի խոսք ինչ-որ հասկանում էի, ասեցի, խոսացի դրա շուրջ, աղոտ կարեցինք բան, վերջացավ, վերջացեցինք պաշտանմունքը ու գնացինք մեր տները։ Այս մի քանի խոսք իմ խոսալը, այս ծաղմոսները, որ ես կարդացի, որ աղոտ կարինք, իմ կյանքը փոխեց, իմ աչքերը բաց արեց, իմ վրա պատասխանատվություն ես վերցրեցի, ինձի հավաք էի պահում արդեն։ Մինչև հետ այդ մեին վայ եղբայրներն ինչ կասեն, իսկ հիմի այ քեզ բան, ես եմ խոսում, իրանք են ինձի լսում, ոչ թե իրանք են ինձի լսում, իրանք էլ են ինձի լսում, բայց ես խոսացի խոսքը, ես Քրիստոսի ոտքերը, ավետարանության ոտքերը ընկա, եւ ես զգացի, որ ես բժշկվեցի, արդեն տունը շատ էի կարդում աստվածաշունչ, արդեն շուտ-շուտ էի գնում հույր քույր եղբայրներին կամ իրանք էին մեր տունը գալի, անընդհատ ասու խոսք էինք խոսում, մեր օրվա կեսի չատը տրամադրում էինք ասուն, ես զգացի, որ ես բժշկվեցի, ինչի, որտև միաբանության մեջ ընկա Քրիստոսի ոտքերը ես։ Սիրելի քույրս և եղբայրս, դուք բոլորիդ է վերաբերում սա, բոլոր հավատացյալներիդ, դուք բոլորդ Քրիստոսի աշակերտներն եք, երբ որ կընկնեք Քրիստոսի ոտքերը, այսինքն մի պատասխանատվություն կվերցնեք ձեր վրա, և այդ պատասխանատվությունը կգործի կդնեք, այս ժամանակ, այսինքն միաբանության մեջ, միավորության մեջ, այս ժամանակ ձեր կույր աչքերը կբացվի։ Ես չեմ ասում կույր, դուք լրիվ կույր եք, բայց կան շատ կուրություններ, որ աստվածաշունչը կարդում ու չենք հասկանում, դա նշանակում է կույր ես, չես տեսնում այդ պահը, այդ հայտությունը չունես դու, և դու կզգաս, երբ որ քարոզես, երբ որ գործես աստոտան մեջ, միաբանության մեջ, քո աչքերը կբացվի, դու շատ հայտություններ կստանաս, քո կահությունը կանցնի, Հեսուն ավեն ասում էր, կամ Եհովային կամ բաղամին, ես իմ ընտանիքով Եհովային եմ պաշտելու, մի կաղացեք, հերիքա կաղակ երկու ոտքի վրա, կամ բաղամին, կամ բաղամին կամ Եհովային, հիմի մենք սիրելի քույրս և եղբայրս միշտ կաղում են, մեր հավատացյալները միշտ կաղում են, եկեղեցին ճիշտ ասեմ, որ էսի ճիշտ է, չէ էսի սխալ է, մի հոգի քարոզա տանեմ, թե մեռելներին ավետարանը քարոզվեցավ, ու ծիծաղմա դրա վրա, ոնց մեռելներին կքարոզեն, մեռելը լսում ա, որ քարոզեն իրան, բայց գրված ա դի աստվածաշնչի մեջ, եթե դու չես տեսնեմ, որն ա մեռելը, ոնց ա քարոզվում,
Էլ ինչ ես ծիծաղն ձեր առնեմ, հա, մերները լսան եւ այլ եւ այլը։ Սա կուրություն է, սիրելի քուրս եւ եղբայրս։ Ես ես արմանալի չի կամ ոչ էլ տարօրինակա, երբ որ մեկը քեզ սխալ է քարոզում։ Տարօրինակը նա է, որ դու ծառան մտնում ես իր հասկացողության մեջ ու հնազանդում ես իր հասկացողությանը, առանց հասկանալու, առանց գիտենալու։ Դրա համար Քրիստոսը կոչ է անում բոլորիդ միաբանության մեջ արեք ունգեքին ոտքերը, ես ձեզ բոլորիդ էլ կբժշկեմ։ Էլ մեկը մեկին չեք սովորացնի, որ Աստված կա, ոնց որ ես ա մարգարեն ասեմ։ Էլ ընկեր ընկերոջի չի սովորացնի, ինչի համար չի սովորացնի, որտև երկուսն էլ գիտեն ու ճանաչում են ասում։ Ուրեմն ինչ պետք է անեն, պետք է երկուսը միասին միաբան փարթ տան ասում, ուրիշներին բժշկեն, ուրիշներին խոսան ու քարոզեն։ Այսքանը լավ, ամեկի շինության համար, եղեք օրտված, սիրելի քորիս եւ եղբայրս, ամեն փարթն ու պատիվը թող լինի հորը որդու Եսուս Քրիստոսի, ամեն։